ասա։ 2000 ասում են ջավախցի են բերել, որ ԿՊ օգտին Այո։ Ոչ միայն 2000, այլ ասում են 4000, ընդհուպ մինչև սայտերի մեջը կա, ու ասում են 150 հոգի Թուրքիայից ենիջերներ կան պարապած, եւ ընդհուպ թեկնածուներից մեկի տունն էլ ինչ որ ասում են, որ այդպիսի մարդիկ կան, գրված է, սայտերի մեջ գրված գցած է, բացեք մի հատ կարդացեք, այդ մենք այդ տեղեկությունները վերցրել, բայց ստուգելու ենք։ Այս քանի օր ամբողջությամբ ստուգելու ենք եւ չենք թողնելու, որ իրենք իրենց ինչ որ հիմա անում են, ինչ որ սարքում են, մեկին չգիտեմ ինչ են անում, մյուսին ինչ են, մի խոսքով գիտեք ինչ կա, մի բան եմ ուզում ասել։ Նախկին եւ ներկայի ղեկավարները այսքան իրենց հարուստ պոտենցիալով, այսքան իրանց պետական լծակներով մի տղու վրա չեն կարող, այ մարդ, սպեսե բան կեղնի։ Այ մարդ, հələ մի հատ ճիշտ ձևով առաջնորդվեք էլի, ճշմարտության, գիտեք ինչ կա, մարդը, եթե պարտվում է, եթե ջիգարով պարտվելու համար էլ պետք է ձեռ սեղմի դուրս գա։ Գիտեք, այդպես է ճշմարտությունը։ Եթե տեսնում ես, որ մաքուր չես կարող, հզոր է, նրա տերը ժողովուրդն ու Աստված է, էլ դավադրություններն ու ես չգիտեմ ինչ է, ինչքան նմանատիպ բաներ անեն, այնքան Աստծո պատժին կարժանանան, այդքան բան։ Եվ մի տեսանյութ են շրջանառության մեջ։ Ինչ է, հիմա ինչ է, որի։ Ձեր թոռներից մեկի։ Թոռներ։ Ուրեմն լավ իմացեք, եթե տեսնում են մի հատ ազգանուն Ղուկասյան, հատուկ հանձնարարական է տրված, այս արդեն 10 տարի է եւ ավելի, 10-ից ավելի, 20 տարի է հանձնարարություն կա։ Եթե Ղուկասյան ազգանունի հետ կապված մի բան է կապվում, ուրեմն սարքում եք, ես չգիտեմ, բեռ, այնքան եք խորանում, այնքան բան եք անում, որ դարձնեք, ես չգիտեմ ինչ։ Էս ինչ որ հիմա, ինչ որ ասում են, ինչ որ անում են, հələ մինչև իրիկուն էլի բաների սպասենք։ Հələ էլի սպասենք։ Դրանից հետո էլ էլի բաների սպասենք։ Բայց ինչ ուզում են անել, իմ Տերս Աստված է, ոնց որ Դավիթը Սավուղի հետ էր, այդպես էլ, գիտեցեք, եթե մեկի Տեր Աստված է, то Անգլիան է թափի, то թուրքն էլ թափի, այդ մեկի հետ չի կարող, հասկացեք, ասում է իմ մեկս չեմ փոխի պյուրի հետ, այսինքն պյուրը միլիարդից ավել է, եթե ես դրա տերն եմ, վրեն չեք կարող հիշել, անհնարին բան է, անհնարին բան է։ Ու վերջացավ, ինչ կուզեք արեք, ինչքան այդպես կեղտոտություններ անեք, ավելի շատ ժողովուրդը ինձ ավելի կբարձրացնի։ Այդքան բան։ Բոլոր թեկնածուներն իրենց կոչը ուղղեցին գյումրեցիներին մեծ բանավեճի վերջում։ Դուք ներկա չէիք, բանավեճին չէիք մասնակցում, բայց կարծում եմ կոչ ունեք գյումրեցիներին, որ Ես կոչ արեցի գյումրեցիներին, ասեցի, որ եթե զիս չեք հավատա, ապա գործոց իմոց հավատացեք։ Դրանից ուժեղ կոչ էլ աշխարհի տակը չկա։ Բանավեճին էլ որ չեմ մասնակցել, հիմա ավելի լավ եմ զգում, որ իրոք չեմ մասնակցել։ Հաջողություն։ Մնաք խաղաղությամբ։ Մենք դուք մեզնից հոգ տաք, մենք էլ ձեզնից հոգ չենք։ Առաջացան գյուղատեսնի համար 2, Գյումրի։